Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպությունը ձեռնարկատիրական և քաղաքացիական կրթություն դասընթացի շրջանակներում 2017 թվականի մարտի 23-ին Հայաստանի Ամերիկյան համալսարանում մեծ հանդիսավորությամբ դրամաշնորներ տրամադրեց Հայաստանի 11 աշակերտական հասարակական կազմակերպությունների, որոնք հիմնել և գործարկել են աշակերտական գործարար ընկերություններ և նախաձեռնել են իրական բիզնես գործառույթներ, ընտրել բիզնես կառավարիչներ, կատարել շուկայական հետազոտություն, կազմել բիզնես պլան, արտադրել ապրանք կամ առաջարկել են ծառայություն, մշակել գովազդային և վաճառքի ռազմավարություն։ Դրամաշնորային մրցանակներին արժանանալու համար միմյանց հետ մրցակցել են Հանրապետության բոլոր մարզերից հայտ առաջարկներ ներկայացրած ավելի քան 150 դպրոցների աշակերտական հասարակական կազմակերպություններ։ Լոռու մարզի միակ ներկայացուցիչ Վանաձորի 16-րդ հիմնական դպրոցի վերածնունդ աշակերտական հասարակական կազմակերպությունը կարողացավ պատվով հաղթահարել մրցապայքարը։ Յուրաքանչյուր աշակերտական հասարակական կազմակերպության շնորհվեց 150 000 դրամի չափով դրամաշնոր։ Կարևորելով գրքի դերը մեր կյանքում, նշված գումարը որպես ներդրում օգտագործվեց դպրոցի բազմաֆունկցիոնալ գրադարան ընթերցասրահի հիմնադրման աշխատանքների համար։ Մայիսի 30-ին տեղի ունեցավ գրադարանի հանդիսավոր բացման արարողությունը, որին ներկա էին մարզպետարանի ներկայացուցիչներ, դպրոցների և այլ հաստատությունների տնորեններ, ուսուցիչներ և Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպության գործադիր տնորեն Արմինե Հովանիսյանը։ Դպրոցը արդեն երկրորդ անգամն է, երկրորդ տարին է, որ մասնակցում է Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպության կողմից նախաձեռնված ձեռնարկատիրական և քաղաքացիական կրթություն ծրագրի, և մենք մեծ սիրով երկրորդ անգամ էլ մասնակցեցինք, ասեմ, որ երեխաները մեծ ոգևորությամբ բիզնեսի տարերին սովորեցին, նախաձեռնություններ էին իրականացնում և փորձեցին իրենց նախաձեռնությամբ իրականացնել այս բազմաֆունկցիոնալ գրադարան ծրագրի նախագիծը։ Գրադարանի բացման արարողության ժամանակ աշակերտները հանդես եկան գեղարվեստական համարներով, իրենց գեղեցիկ կատարումներով զարդարելով օրը։ Արդեն սեպտեմբեր ամսից գրադարանն իր դռները կբացի բոլոր ընթերցասերների առջև։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։